Արգելի գործընկերներ նախ կուզեի երկու հնչեցված միտք հերքել, որոնք, որովհետև դրանք պարզապես ապարտեգատվություն են։ Առաջինը, ստորագրված հայտնի հայտարարության մեջ որևիցե հղում չկա Մեղրիին կամ Սյունիքի մարզին կամ որևէ էստակադայի, առավել ևս թուրքական կամ ադրբեջանական դրոշներով։ Եվ երկրորդը, պատերազմի ժամանակ չի եղել որևիցե պահ, երբ հնարավոր է եղել պատերազմը կանգնեցնել ավելի լավ պայմաններով, և դա չի արվել։ Սա նույնպես ապատեգեկատվություն է, խնդրում եմ չընդհատել։ Բայց հիմա ես կուզեի, ես կարծում եմ մենք բոլորս, որպեսզի մեր խոսակցությունը ստացվի, մեզ պիտի դնենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների տեղը։ Եվ լսելով ձեր ելույթները, ես փորձեցի ինձ պատկերացնել Հայաստանի Հանրապետության ոչ պաշտոնյա քաղաքացու դերում։ Եվ ինչ եմ ես տեսնում։ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները բնականաբար հիմա շատ վատ տրամադրության մեջ են։ Նրանցից շատերը, շատերը չեն տեսնում ապագան։ Նրանք ցավ ունեն, մեծ ցավ ունեն։ Նրանք ունեն բազմաթիվ առարկայական խնդիրներ։ Էլ չեմ ասում, որ արցախցիների դեպքում այդ խնդիրները տասնապատիկ ավելի մեծ են։ Եվ ինչ են նրանք տեսնում։ Տեսնում են զրո խոսակցություն ներկայի և ապագայի մասին, և տեսնում են ցավի կապիտալիզացիա։ Սիրելի ընդդիմադիր գործընկերներ, ցավոք դուք հիմա զբաղված եք ցավի կապիտալիզացիայով։ Եվ հանգիստ։ Լռություն, խնդրում եմ, մի արձագանք։ Ես մտածում եմ, ինչու մեզ մոտ հիմա չի ստացվում խոսել ներկայի պրոբլեմների և ապագայում դրանք լուծելու մասին։ Ինչու ենք մենք խոսում անդադար աղլծում մեր իսկ վերքի վրա Շուշիի կորստի և չենք խոսում հանգիստ։ Ձեր ժամանակը նույնպես լրացնում եմ։ Խնդրում եմ ավելացնեք ժամանակը ընդհատելու պատճառով։ Ինչու չի ստացվում այդ խոսակցությունը, միթե որովհետև, օրինակ, ես ինքս չեմ ընդունում պատասխանատվությունը։ Եկեք սկսենք այդ խոսակցությունը, ես ընդունում եմ իմ պատասխանատվությունը վերջին 2.5 տարիների, վերջին 30 տարիների բոլոր պարտությունների համար, բոլոր պարտությունների համար պատասխանատու եմ անձամբ ես, բոլոր հաղթանակների համար պատասխանատու եք անձամբ դուք, ժողովուրդը։ Լավ, բայց խնդիրն այն է, ձեզ չի հետաքրում, օրինակ, ժողովուրդը ինչի չի գալիս ձեր հանրավակներին։ Նույնիսկ ինչու, մի վարկյան, ինչու բազմաթիվ հիասթափված մարդիկ մեզնից չեն գալիս ձեր հանրավակներին։ Որովհետև դուք չեք խոսում պրոբլեմների մասին, չեք խոսում ապագայի մասին։ Մի զբաղվեք ցավի կապիտալիզացիայով։ Անի Սամսոնյան,